Առաջին ալիքը և Armenia Production-ը ներկայացնում են 2005 թվական Լուժնիկի մարզամերգային համալիր Հայաստանի տարվա երգ 2006 թվական Կրեմլ անելիք մրցանակաբաշխություն 2007-ից 2010 թվականներ Կրկին Կրեմլ տաշիր մրցանակաբաշխություն Հայկական շոու բիզնեսի ամենահեղինակավոր ու ամենասպասված մրցանակաբաշխությունը Սփյուռքում այս անգամ նոր անվանումով Armenia երաշտական մրցանակաբաշխություն նոր անվանում սակայն միևնույն ժամանակ հավատարմություն ավանդույթներին իրական արժեքներ արժանի պարգևներ եւ բազմամիլիոնանոց լսարանի ճանաչում Armenia երաշտական մրցանակաբաշխություն Ապրիլի 16-ին Կրեմլից առաջինի ուղիղ եթերում Armenia Production Երաշխավորված որակ